Kristallayn Hamovjur Patmakan aghpyurits Bavardzan yes kuzam andradarnak ais hartsin Amerika Miatsial Nahangneri despani khoskhov Hayastanu sharnakum e mnal Harapayin Kovkasum zhoghovartavarutyan paros Հենց այս պահին աննախադեպ ժողովրդավար Հայաստանում ընդառնում է Արմեն Աշոտյանի գործով դատական նիստը, դասական քաղ բարդակյալը շատերի բնումա, և ինչպես գիտեք, կամ եթե ծանոթ չեք ասել, Ալեն Սիմոնյանը դատական հայց է ներկայացրել Անժելա Թովմասյանի և պատգամավոր Աննա Մկրտչյանի դեմ, քաղ հայց է ներկայացրել. Խնդրեմ ես հասոցը։ Խնդրեմ։ Ալե Սիմոնյանը եւս մեկ անգամ հիշեցրել եւ ասել է դեռ շնորհակալ եղեք, որ այն ժամանակները չեն, երբ որ մարդկանց ծեծում էին ու բան, բայց այն դեպքում որ օրինակ ինքը հայտի էր ու քաղաքացու վրա էր չէ։ Եթե կարելի է ես չմեկնաբանեմ մի բանով հայտնի, այն է թքելու բարպետության կոչում ստացած անձի խոսքերը։ Ես ինձ վրա ինձնից դա, այսպես ասած, հեռու կպահեմ։ Ես ուրիշ բան եմ, այդ դեսպանորդի մասին խոսենք։ Գիտեք, եթե ես կողմնակից լինեի անեցքների, ես կասեի, ես ցանկանում եմ Ամերիկային նույն ձևի ժողովրդավարություն։ Նույն ձևի, նույն մոդելով ժողովրդավարություն, ինչպիսին իրենք համարում են Հայաստանում, ես կցանկանայի, որ Ամերիկան ամեն մի նահանգ առանձին և ընդհանուր առմամբ նահանգ Միացյալ Նահանգները ունենային այդպիսի ժողովրդավարություն։ Քանի որ ես դեմ եմ անեցքներին, ես պետք է ասեմ, որ դեսպանորդը այնքան է շեղվում, այնքան է ցանկանում արդարացնել իրենց խոսքով ընթացող այս վարչակազմը, որ կարծում եմ ինքը իր հեղինակությունը հարվածի տակ է դնում։ Ես համոզված եմ, որ բոլոր դեսպանները, դեսպանորդները և այդպես պատասխանատու աշխատողները ցանկացած երկրում, որոնք որ նահանգների կողմից են ուղարկվում, ստանում են պատշաճ կրթություն և հստակ գիտեն, որն է ժողովրդավարությունը և որն է մուրճը ձերքին ընտրությունների ժամանակ, այսպես ասած, հաթաթա տալը բոլոր նրանց, ովքեր համաձայն չեն այս այլ ազգային շահերը սպասարկող քաղաքականության հետ։ Եվ ես այստեղ պետք է ասեմ, որ միշտ չէ, որ Միացյալ Նահանգների կողմից հնչեցված դատողությունները ճիշտ են։ Ես հիշեցնեմ, որ Լատինական Ամերիկայում տասնյակ տարիներ շարունակ Միացյալ Նահանգների քայքայիչ գործնեությունը բոլորին հայտնի է և բոլորին հայտնի է, ինչպես են իրեն գնահատում այս կամ այն երկրում այդ ժողովրդավարությունը, մասնավորապես հայտնի է, որ մեկ բավականին այդպես դիկտատոր կոչվածներից մեկի մասին, երբ որ դա ասել են, որ ահա նա այդպիսի բաներ է անում, Ամերիկայի բարձրաստիճան անձերից մեկը ասել է, իհարկե նա շանտղա է, բայց նա մեր շանտղան է։ Եվ այս առումով արդարացնում են ցանկացած կներեք իրենց այդ ասած կեցվածքը։ Այնպես որ դեսպանորդը այդպես բացահայտում չի արել, նա գյուտ չի արել, քանի որ բոլորը գիտեն, որ Հայաստանում տեղի ունեցածը ժողովրդավարության հետ աղերս չունի և դա հստակ իրենք կարող են գնահատել այդպես, բայց քանի որ այս օրվա իշխանությունները կատարում են իրենց կարճատես հասկացած նպատակները աշխարհակաղակական, նրանք գովեստով են արտահայտվելու այդպիսի իշխանության մասին։ Եվ թող որևէ մեկը չմտածի, որ դեսպանորդի ասածը դա աստվածաշնչային ճշմարտություն է, խիստ հակառակը։